Բարի օր, եթերում լրատվական թողարկումն է ժամի գլխավոր իրադարձություններով։ Եվ այսպես, հիմք ընդունելով ազգային ժողովի իրավունքի ուժով արձակումը, նախագահ Արմեն Սարգսյանը 3 երեկոյան արտահերտ ընտրություններ նշանակելու մասին հրամանագիր ստորագրեց։ Արտահերտ խորհրդանական ընտրությունները տեղի կունենան դեկտեմբերի 9-ին։ Հիշեցնենք, ազգային ժողովը 3-0 դեմ 0 կողմ 13 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ Նիկոլ Փաշինյանին երկրորդ անգամ չընտրեց վարչապետ, ինչի հետևանքով ազգային ժողովը իրավունքի ուժով արձակվեց։ Այսպիսով 2017-ի ապրիլի 2-ին ընտրված խորհրդարանը, որտեղ Հանրապետականը բացարձակ մեծամասնություն էր կազմում, ընդամենը 1.5 տարվա կյանք ունեցավ։ Քվեարկության է դրվում Նիկոլ Փաշինյանին Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում ընտրելու մասին հարցը։ Վարման կարգով Արմեն Ռուստանյան։ Հարգելի գործընկերներ, ինչպես եւ նախորդ անգամ, դաշնակցության խմբակցությունը չի մասնակցելու քվեարկությանը։ Շնորհակալություն։ Քվեարկություն։ Ես ուզում էի ձեռնպահ քվեարկե եւ միջև փոխեցի, ստացվեց, տեսակ որ ստացվեց ձեռնպահ։ Շնորհակալություն։ Կողմ 0 դեմ 0 ձեռնպահ 13 պատգամավոր, մենք հասանք մեր արդյունքին։ Շնորհակալություն։ Հայաստանում շուտով կլինեն ընտրություններ, որոնց արդյունքում կձևավորվի լեգիտիմ կառավարություն ու խորհրդարան։ Կլինեն մարդիկ, ովքեր կկարողանան Ադրբեջանի հետ նստել բանակցային սեղանի շուրջ։ Մինսկում ընթացող Մյունխենի անվտանգության համաժողովում ասել է Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը, կոչանելով խոշոր պետություններին դադարեցնել փոքր հակամարտությունների, այդ թվում եւ Լեռնային Ղարաբաղի հակամարտության միլիտարիզացիան։ Հայաստանն ու Ադրբեջանն ավելացնում են սպառազինությունը։ Իհարկե դա միջուկային սպառազինություն չէ, սակայն բարդացնում է իրադրությունը, քանի որ այսօր տեխնոլոգիաներն ավելի են զարգանում եւ զենքերն այսօր ավելի վտանգավոր են դառնում, ասել է Արմեն Սարգսյանը, մտահոգություն հայտնելով Ադրբեջանի կողմից ռազմական տեխնիկայի կուտակման եւ դրա վրա մեծ գումարներ ծախսելու փաստիկ ապակցությամբ։ Մի քանի օրվա արդյունքում սկզբունքային համաձայնություն ձեռքբերվեց Մյունխենի անվտանգության կոնֆերանսի ղեկավարության հետ, որ այս տարի հաջորդ տարի փետրվարին, որ Մյունխենում, որտեղ տեղի է ունենալու փետրվարին ամենակարևոր, ամենամեծ միջազգային կոնֆերանսը անվտանգության, Արցախի հարցը, Լեռնային Ղարաբաղի հանրապետության հարցը դառնա հիմնական նյութերից մեկը։ Եվ հետևաբար այդ կոնֆերանսի ժամանակ հրավիրվելու են և Հայաստանի Հանրապետության վարչապետը, որ Հայաստանի կողմից բանակցողն է, իհարկե արտաքին գործերի նախարարի հետ միասին, և Ադրբեջանի նախագահը իր արտաքին գործերի նախարարի հետ։ Հետևաբար փետրվարին միջազգային այս կարևորագույն կոնֆերանսի սահմաններում քննարկում տեղի կունենա, և իհարկե այդ քննարկումը որևէ ձևով չպետք է և չի խանգարելու Մինսկի խմբի աշխատանքներին կամ իհարկե այս գործընթացին, խաղաղության գործընթացին, ես կարծում եմ դրական լրացուցիչ էներգիա կբերի կահաղորդի այս պրոցեսին։ Կարծում եմ սա կարևոր հաջողություն է, որ մենք ունենք, որ հաջորդ Մինսկի կոնֆերանսում, հաջորդ Մյունխենի կոնֆերանսում ամենայն լրջությամբ դրվելու և քննարկվելու է Ղարաբաղի հարցը։ Եվ քիչ առաջ տեղի ունեցել կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստը, որտեղ որոշում է կայացվել, որ քարոզարշավը տևելու է 12 օր, այն կմեկնարկի նոյեմբերի 26-ին և կավարտվի դեկտեմբերի 7-ին։ Համաձայն նշված ժամանակացույցի, կուսակցությունների դաշինքի տարածքային ընտրական ցուցակով ընդգրկող տեխնատուների առավելագույն թիվը պետք է սահմանվի ընտրությունները նշանակելուց հետո 10 օրվա ընթացքում։ Կուսակցությունների դաշինքների գրանցման համար փաստաթղթերը հանձնաժողով պետք է ներկայացվեն քվեարկության օրվանից ոչ ուշ, քան 25 օր առաջ, մինչև ժամը 18:00-ն, այսինքն մինչև 14 նոյեմբերի 2018 թվական ժամը 18:00։ Կուսակցությունների դաշինքների ընտրական ցուցակների գրանցումը կիրականացվի նոյեմբերի 14-ից մինչև նոյեմբերի 19-ը ժամը 18:00։
Խարոշչության հետ կապված նշեմ, որ նախընտրական խարոշչության ժամանակահատվածը կսկսվի 2018 թվականի նոյեմբերի 26-ից և կտևի մինչև 2018 թվականի դեկտեմբերի 7, այսինքն նախընտրական խարոշչությունը իրականացման համար արտահերթ ընտրությունների համար ընտրական օրենսգիրքը սահմանել է 12 օրյա ժամկետ։ Նոյեմբերի 8-ին Աստանայում տեղի է ունենալու ՀԱՊ գագաթնաժողովը կազմակերպության անդամ երկրների ղեկավարների մակարդակով։ Այս գագաթնաժողովում ըստ էության քննարկման առարկա կդառնա նաև ՀԱՊ գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի պաշտոնավարման շարունակության հարցը։ Հիշեցնենք, Խաչատուրովը 2008-ի մարտի 1-ի գործի շրջանակներում մեղադրվում է սահմանադրական կարգի տապալման մեջ։ Ուշագրավ է, որ խնդրին 3 անդրադարձել է Մինսկում գտնվող Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանն, ասելով, թե չի բացառվում, որ Հայաստանն այդ պաշտոնից հետ կանչի Խաչատուրովին։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության առաջիկա գագաթաժողովում նաև քննարկվելու է ռազմաքաղաքական այդ կառույցի բարեփոխման հարցը։ Այս մասին ասել է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն, 3 Մինսկում ընդունելով Ղազախստանի խորհրդարանի վերին պալատի սենատի նախագահ Քասիմ Ժոմար Տոկայևին։ Բելարուսի նախագահի լրատվական ծառայության փոխանցմամբ Լուկաշենկոն ասել է. Մի քանի օրից մենք կհանդիպենք Աստանայում, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գագաթաժողովը։ Հարցերը շատ են, այդ կազմակերպության բարեփոխումը, միջազգային ասպարեզում, նրա կշռի և դերակատարության ամրապնդումը, հատկապես այս բարդ ժամանակաշրջանում։ ՀԱՊԿ-ի գագաթաժողովը Աստանայում անցկացվելու է նոյեմբերի 8-ին, առավոտյան հանդիպելու են ՀԱՊԿ անդամ երկրների արտգործնախարարները, կեսօրից հետո երկրների ղեկավարները։ ՀԱՊԿ-ի հետ կապված Հայաստանի զգայուն հարցը մնում է այդ կազմակերպության գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի խնդիրը։ Հայաստանում նրա դեմ քրեական գործ է հարուցված մարտի 1-ի գործով սահմանադրական կարգը տապալելու մեղադրանքով։ 3 Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը Մինսկում կայացած միջազգային համաժողովի շրջանակներում ևս մեկ անգամ անդրադարձել է Խաչատուրովի խնդրին, չբացառելով, որ Հայաստանը կարող է այդ պաշտոնից հետ կանչել նրան։ Քանի որ նա Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչն է, ուստի Հայաստանը իրավունք ունի որոշելու, թողներ իր ներկայացուցչին գլխավոր քարտուղար, թե ոչ, այդ ուղղությամբ ներկայումս ընդանում է որոշակի իրավական գործընթաց, ամենայն հավանականությամբ Հայաստանը հետ կկանչի իր ներկայացուցչին, ասել է Արմեն Սարգսյանը։ Հուլիսի 26-ին հատուկ քնչական ծառայությունը սահմանադրական կարգը տապալելու մեղադրանք ներկայացրեց Խաչատուրովին և նրա խափանման միջոցը ընտրելու հայցով դիմեց դատարան։ Դատարանը որոշեց 5 միլիոն դրամ գրավի դիմաց Խաչատուրովին ազատ արձակել։ Նա մեկնել է Մոսկվա և շարունակում է պաշտոնավարումը։ Այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը։ Նոր տեղեկատվությամբ ուղիղ եթերում կլինենք ժամը 11-ին, մինչ այդ ժամը։